1, 2, 1, 2. Gödeganım, ein batsarlık yere mitlerit mekne, vurit kareli inç vurban sovuru nintes. İnç ama örnek haceli hayt için nereyin lirim yefırına parti turner veriz, vurum çites novac gra gitar vat yef tar mıtacela gerpov. Davide im aşakert. Ինքը ավարտեց կոնսերվատորիա մի դեպ շատ լավ սիմֆոնիայով ավարտեց։ Նա խոսքը չգնում ջազի մասին։ Խոսքը դիմա կլասիկ բաժնի մասին։ Իսկ ջազը այստեղ է նվագախմբում է նոր դերինքը ուրեմնանում է շատ հետաքրքիր գործիքավորումներ, մշակումներ, ինքը տաղանդավոր մարդ է շատ։ Եվ լուրջ ամենակարևորը։ Այսօր լուրջ տղամարդ գտնելը այդքան հեշտ բան չի։ Ասն ոչ միայն յուրացնել, այլ եւ ներկայացնելու ընդունակություն ունի։ Ճիշտ է, երբեմն շատ ախոսության տպավորություն է թողնում, բայց ամբողջական է, նա չի կարող այլ կերպ վերաբերվել, թե իրեն արածին, թե իրեն ընկալածին, թե իրեն մատուցածին, թե իր ստեղծածին։ Լավ գյուղական սեքսետ։ Առաջին անգամ եմ ներկայացնում երաժշտությունը ձայնագրված տարբերակով, իսկ սեքսետի կազմը յուրահատուկ է նրանով, քանի որ երաժիշտները երևանյան ջազային բեմի անփոխարինելի ներկայացուցիչներն են։ Այս կազմը առանձնանում է աշխատելա ոճի շատ հաճելի լինելով, որովհետև բագելուց ու հաճույք ստանալուց բացի ուրիշ ոչ մի բանի վրա ժամանակ չես հասցնում ծախսել։ Շատ ուրախ եմ, որ շուտով երևանյան, հայաստանյան ջազի սիրահարները արդ պիտի ունենան վայելելու նոր նախագիծ, ձայնագրության նախագիծ, որի նախաձեռնողն եւ հեղինակն է իմ երիտասարդ գործընկերը, կոնտրաբասիստ, կոմպոզիտոր Դավիթ Գյոդակյանը։ Ալբոմը կոչվում է On the Run, Վազքի մեջ։ Ալբոմի գաղափարը երևի մի 4 տարի պատտվում էր իմ գլխում, ոչ երաժշտական մասը, ընդհանրապես գաղափարը։ Կյանքի ռիթմի, կյանքի վազքին է նվիրված, երբ ուծե ինձ համար ինքնաարտահայտվելու շատ հարմար տարբերակ էր։ Մինչև չհավաքվեցինք սեքսետով և փորձի ժամանակ չկարդացինք նոտայից, ես չէի հավատում այդ գործի մեջ։ Հրաշալի ալբոմ է ստացվել։ Դավիթը շատ մեծ գործ է անում Հայաստանում հայաստանյան ջազի համար։ Միանգամից գրավեց և հնչողությունը, և իր մթնոլորտը, և կատարողական բարդությունը։ Դա մի քանի վարկյանում պարզ եղավ, ու հետաքրությամբ լսել եմ մինչև վերջ։ Որակով երաժշտություն, որակով կոնտենտ, որակով երաժիշներ, այդ ամեն ինչը երբ լսում ես, զգում ես։ Տարբերվում էր հիմնականում նրանից, ինչ որ սովորաբար լսում են։ Առաջին հերթին ինձ պարվեց որպես
pozitif, ինչը շատ կարևոր է ինձ համար, պրոֆեսիոնալ, շատ ողջունելի ավելացում է երիտասարդությանը, նոր բաներ ուզում ստեղծի, միտք կա, ոնց նույն տեղը չի մնում քարացած. Երաժիշտներին են պետք, այդ մարդիկ բան ունեն ասելու, թե թողես դուրս գա այդ ասածը, իրանք էլ իրանց ներքին ու դուրս է գալիս, մի հատ դրսից էլ են նայում. Այդ դրսից նայում են, այդ ալբոմը ձայնագրեցին, փակում են, նա տանցում են առաջ. Գաղափարը նրանում է, որ չգիտեմ, այդ սուբյեկտը, հա, փախնում է մեր իրականությունից ու հայտնվում է տարածության մեջ, որտեղ իրան լիարժեք երջանիկա զգում. Կա մի ստեղծագործություն, որը կոչվում է Road to a Fairy Tale, ճանապարհ դեպի հեքիաթ, որը գրել եմ 5 րոպեում. Road to Fairy Tale գործը շատ դուրս եկավ, ինքը նորություն է, ինքը ընդհանուր նորություն, որ ինքը արդեն հեղինակային է, շատ հետաքրքիր էր ու գնահատելի, որ կար նաև հայկական ջազային արվեստի այս մի քանի տասնամյակի ավանդույթների ազդեցությունը այդ գործերի վրա։ Մեզ միանշանակ պետք են նման ստեղծագործություններ, որովհետև հատկապես հիմա, երբ որ բավական ճգնաժամային ամեր երաժշտական ստեղծագործությունների վիճակը, շատ են պետք նման ստեղծագործություններ, որակով ու հատկապես հենց ստեղծագործական։ Ուզում եմ որպես երաժիշտ եւ որպես հայ շնորհակալությունս այդ Դավիթին, որ նման արժեքավոր գործ է անում։ Ռեյվը միշտ ճիշտ խորհուրդներ է տալիս խմբի անդամներին, միջև խոսակցությունների ընթացքում միշտ ճիշտ ուղություններ է տալիս։ Ես արդեն ուզեմ, որ ճանաչվի, սիրվի, լսարան ունենա։ Դավիթ ջան, նույնիսկ եթե մինչև միլիոնը հաշվենք, միևնույն է մեկից է սկսվում։ Արդեն քո սկիզբը դրվեց եւ դուրս է գալիս քո առաջին ձայնասկավառակը։ Երբ որ գրում եմ ես երաժշտությունը, չէի մտածում նրա մասին արդյոք ինչ որ մեկը կհավանի թե չէ։ Սա պարզապես գուցե ինքնաարտահայտվելու միջոց էր, եւ շատ երջանիկ կլինեի, եթե ամեն ունկնդիր գործի մի փոքրիկ մասնիկով իրեն գտնել այս երաժշտության մեջ։